Չի խախտվել արդյոք մարդու կյանքի իրավունքը, երբ հիվանդանոցում տեղ չլինելու պատճառով կորոնավիրուսով հիվանդ մարդիկ են մահացել։ Մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Նաիրը Զոհրաբյանը օմբուդսմեն Արման Թաթոյանից պարզաբանում էր խնդրում. Իրավական ինչ գործընթաց պետք է հետևի այս ամենին։ Օմբուդսմենը չհստակեցրեց, արդյոք քրեական գործ կհարուցվի, նշելով միայն, կապի մեջ է պարետատան հետ, տեղյակ է, որ նման դեպքեր են եղել, սպասում է լրացուցիչ պաշտոնական տեղեկատվության, ժամանակից շուտ գնահատականներ չի տա կանխակալ մոտեցում չցուցաբերելու համար։ Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի հոդված 3-րդ պաշտպանում է կյանքի իրավունքը։ Երկու դեպք հիվանդանոց չհասցնելու պատճառով ի վերջո քրեական վարույթ պիտի հարուցվի պարզելու համար մեղավորներին, որովհետև մենք գործ ունենք մարդկային կյանքերի հետ։ Տիկին Զորաբյան, որպեսի քրեական վարույթ հարուցելու հարցը լուծվի թե չէ, պետք է անհրաժեշտ է հասկանալ կոնկրետ գործի հանգամանքները։ Այս կամ այն դեպքը ինչ պատճառով է եղել, պաշտոնատարանձի մեղքով է եղել, չի եղել, որ պահին է վրա ասել եւ այլն։ Հղում եմ անուն կրկին վարչապետին, այդ մարդիկ մահացել են, որովհետեւ հնարավոր չի եղել նրանց հասցնել տեղափոխել հիվանդանոց այն պատճառով, որ հիվանդանոցներում տեղ չի եղել։ Չեք կարծում, որ ձեր նշած հարցերը հենց պարզաբանելու համար ով է մեղավոր կամ մեղավորներ, եղել են մեղավորներ թե ոչ եւ ինչի արդյունքում է իրականում վրա հասել մահը, հենց դրա համար պիտի հարուցվի քրեական վարույթ, որպեսզի այդ բոլոր գործերը պարզաբանվեն։ Տիկին Զորաբյան, գիտեք, մարդու իրավունքների պաշտպանը պաշտոնատար անձ է, անկախ է, ճիշտ է, բայց պաշտոնատար անձ է, ունի կոնկրետ լիազորություններ։ Ի տարբերություն հանրային գործի, հասարակական գործիչների, պատգամավորների, քաղաքական գործիչների եւ այլն, ես չեմ կարող այդպիսի գնահատականներ կատարել եւ նաեւ հատկապես մեղավոր չլինելու հարցում։ Իմ քարից պատգամավոր Մարիա Կարապետյանը Նաիրը Զոհրաբյանին հիշեցրեց, վարչապետ Փաշինյանը մեկ այլ նրբություն էլ է առանձնացրել այս խնդրում, ինչը սակայն ընդհանուր համատեքստից կտրվում է։ Վարչապետի ելույթից դուք ցիտում եք այն պահը, որ մենք բավականաչափ մահճակալներ չենք ունեցել այդ երկու քաղաքացիներին հոսպիտալացնելու համար, սակայն կխնդրեի, որպեսզի մի հատ էլ նայեք այդ տեսանյութը, որովհետև վարչապետը այնտեղ մի նյուանս էլ է նշում, որ նաև կա ահազանգի ուշ տեղ հասնելու, այսինքն հարազատների կողմից ահազանգի, եւ սա ամենևին մեղք բաշխելու կամ ինչ-որ մեկին մեղադրելու համար չէ, ինչպես մենք բազում անգամ շեշտել ենք, սա մեր խնդիրները խորապես հասկանալու համար է։ Այս հարցի շուրջ քննարկումը ծավալվեց ազգային ժողովի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում 2019 թվականի պետական բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվության նախնական քննարկման ընթացքում։ Բուն թեմայից շեղվելով անդրադարձ եղավ նաև ոստիկանների կողմից քաղաքացուն բերման ենթարկելու տեսանյութին։ Հիշեցնենք, դեպքը տեղի էր ունեցել մի քանի օր առաջ, քաղաքացին դիմակ չուներ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ի իր էջում գրել էր ոստիկանությունը ուժային կառույց է եւ սահմանված կանոնների նկատմամբ բացահայտ արհամարանք ցույց տվողների նկատմամբ օրենքով սահմանված կարգով կարող է եւ պետք է ուշ կիրառվի։ Իր հերթին օմբուդսմենն էլ ընդգծեց, ոստիկանությունը ունի ֆիզիկական ուժ եւ հատուկ միջոցներ, այդ թվում ձեռնաշխտա գործադրելու հնարավորություն։ Նաեւ կարևորեց, պետության արձագանքը պետք է համաչափ լինի իրավախախտմանը։ Փաստաբանը բերման ենթարկվածի, թե նաև այնտեղ էլի նաև անձին կային, պետք է որ ներկասներ բողոք, որքան տեղյակ եմ, այս պահին մեզ որևէ բողոք այդ առումով հետագայի հետ կապված, հետագա գործողությունների հետ կապված չի ներկայացվել։ Կորոնավիրուսի հետ կապված այսօր համացանցը լի է ապա տեղեկատվությամբ, իմ քայլից համազասպ Դանիելյանի արձագանքն էր, օմբուդսմենից պարզել էր ուզում, արդյոք սա ևս իրավունքի ոտնահարում չէ։ Թաթոյանը նորից շեշտեց, ընդհանուր բնույթի գնահատական տալ չի կարող, բայց որպես մարդու իրավունքների պաշտպան կարևորում է, հատկապես համավարակին պայմաններում մարդիկ պետք է ստանան հստակ տեղեկատվություն։